Ասում են, թե աղջիկները սիրում են մեզ կոշիկներով, այն էլ միայն մաքուրներին։ Դրա համար զարմանքով են նայում տգեղ մաշիկներին։ Բայց ինչ անեմ, գեղեցկուհի, անցած ճամփաս փուշ է եղել։ Այդ փոշու մեջ ես ոնց պահեի իմ փայլփլուն կոշիկները։ Հա, դե քոնը ուրիշ հարց է։ Կրունկներով, մաքուր, սիրուն։ Այս դեպքում պարզից էլ պարզ է, որ քո նման աղջիկները փոշոտ-փշոտ ճանապարհով չեն ընթանում։ Քո փողոցներն ասֆալտած են, 2 մետրին մի ծառ տնկած, կրունկների կտկտոցը ոտքերի տակ մեծ հաճույքով դու միշտ կզգաս։ Չէ՞ որ ամեն արած քայլդ քո իսկ փառքն է համեստ գովում, իսկ կոշիկիդ կրած փայլը աչք է ծակում, աչք է շոյում։ Բայց, սիրելիս, իսկ դու գիտե՞ս, որ ես ասֆալտ անողն էի քո փողոցում քո առջևից, և իմ ծակված կոշկի տակը այնտեղ մաշվեց։ Իսկ, սիրելիս, և դու գիտե՞ս, որ քո տեսած ամեն ծառը ես եմ տնկել իմ ձեռքերով ու եղել եմ այդ ժամանակ կրկին այս զույգ կոշիկներով։ Իսկ հիմա դու խրոխտ, թիթիզ, կրունկներիդ մեկը մի թիզ, իսկ մյուսը երկուսուկես, վեհ քայլում ես այդ փողոցով ու զարմանում, թե ինչպես եմ ես իմ տգեղ կոշիկներով քո գեղեցիկ կոշիկներին անուն դնում։ Այ, սիրուն ջան, կաղ ես քայլում։ Քեզ խաբել են այդ քո նախկին ընկերները։ Երբ տարել ես կրունկներդ կպցնելու, քեզ են կպցրել, իսկ քո հագի կոշիկները դարձրել են միայն իրենց ճամփին հարմար համ քայլելու, համ ծուռ մտքով սիրո համար։ Կախարդվել ես նրանց փայլող կոշիկներով, փողից պայթող, բայց չմաշվող գրպաններով, նրանց վատ ու ծուռ ասֆալտած ճամփաներով, մտածել ես՝ դա էլ քո պես թիթիզ բան է։ Միամիտ ես, հարուստների սերը թան է, փորձված մի թան, որից թթու համ է գալիս։ Իմ մածունից դու օգտվիր, քեզ եմ տալիս։ Բացատրություն. նրանում է ամբողջ բանը, որ սիրո մեջ փորձված թանը չունի անփորձ մածնի համը։ Քեզ եմ տալիս կոշիկները իմ թանկարժեք, որոնց ամեն հատիկ փոշին մի սեր արժե, ու դրանց հետ քեզ եմ տալիս ողջ կյանքը իմ, միայն թույլ տուր մոտենալ քեզ, ով սիրելի։ Տնկած ծառիս ստվերի տակ քեզ համբուրեմ, մինչև գիշեր խոսեմ հետդ նստարանին, երեկոյան քեզ ոտքով տուն ճանապարհեմ, լսիր մաշված կոշիկներով սիրահարին։ Դու մի նայիր ոչ ոտքերիս, ոչ ձեռքերիս, քո երազած տղամարդուն չես ընկալի։ Դու նայիր ինձ, արցունքազուսպ իմ աչքերին, որ փայլում են քո հավանած կոշիկներից էլ ավելի։ Էհ, սիրունս, դե լավ էլի։ Տղամարդկանց հարցում տեսքով առաջնորդվես, երևի թե մինչև վերջ էլ մենակ մնաս։ Դրա համար գրում եմ, որ սեր սովորես, ոչ թե մաքուր կոշիկների վրա գնաս։ Ասում են, թե աղջիկները սիրում են մեզ կոշիկներով։ Էլ չգիտենք որ մեկն անենք, ման գանք նրանց ճաշակներով, թե ճամփեկը նրանց հարթենք։ Չէ, Տեր Աստված, մենք էլ մարդ ենք, ու հենց կանանց պատճառով էլ այսքան բարդ ենք։